Բարի օր, սիրելի գործընկերներ, շնորհակալություն մեդիակենտրոնի այսօրվա քննարկմանը մասնակցելու համար։ Այսօրվա մեր քննարկման թեման է նոյեմբերի 12-ին հայկական ռազմական ուղղաթիռի խոցման միջադեպի լուսաբանումը, արձագանքները հայկական եւ ադրբեջանական լրատվամիջոցներում։ Այսօր հյուրընկալել ենք այս թեմայի քննարկման համար Մեդիամաքս գործակալության գլխավոր խմբագիր, տեղեկատվական անվտանգության փորձագետ Դավիթ Ալավերդյանին, ԵՊՀ ռազմավարական հետազոտությունների կենտրոնի գիտաշխատող Վահրամ Միրաքյանին, ռազմինֆո կայքի համակարգող քարոշչության ոլորտի հետազոտող Կարեն Վրթանեսյանին եւ նաեւ ադրբեջանական կողմի տեսակետը քննարկման ընթացքում տեսաձայնագրության միջոցով ներկայացված կլինի մեր գործընկեր Պատերազմի եւ Խաղաղության լուսաբանման ինստիտուտի Բաքվի Գրասենյակի ներկայացուցիչ լրագրող խմբագիր Շահին Ռզայևի կողմից։ Ցավոք, Շահինը այս պահին ճամփորդում էր եւ զուտ ժամանակային առումով ուղիղ միանալու հնարավորություն չուներ, բայց նա պատասխանել է թեմայի հետ կապված կանխավ իրեն տրված հարցերին եւ պարբերաբար մենք կներկայացնենք նաեւ նրա տեսակետը։ Եվ այսպես ոչ ստանդարտ իրավիճակներում գաղտնիք չէ, որ շեշտակիորեն մեծանում է լրատվամիջոցների դերակատարությունը, կարևորությունը եւ նաեւ ինքնակարգավորման, ուրեմն հնարավորությունների առկայությունը։ Մենք անցած օգոստոսի լարվածության ընթացքում արդեն կարծեք թե ունեցանք առիթ եւ առնվազն մասնագետների գնահատմամբ տանուկ չտվեցինք տեղեկատվական այս պայքարը։ Ինչպիսին էր պատկերը այս անգամ, ձեր գնահատմամբ որքանով հայկական մեդիադաշտը կարողացավ ադեկվատ արձագանքել միջադեպին, խնդրեմ պարոն Ալավերդյան։ Ես մի քիչ հերվից եմ ուզում սկսել, ես ուզում եմ նախ ասել, որ խոսքի իրավունքը, արտահայտվելու իրավունքը եւ ինֆորմացիան ստանալու իրավունքը, դա մարդու անկախտելի իրավունքներն են եւ դրանց սահմանափակելու համար շատ ծայրահեղ պատճառ պետք է լինի, բայց կա մի հիմնարար ազատություն, հիմնարար իրավունք, որը գերակա է դրա նկատմամբ եւ դա մարդու ապրելու իրավունքն է։ Ինչու եմ սա ասում, որ երբեմն հատկապես նման իրավիճակներում միշտ կոչ ենք անում հայաստանյան եւ ոչ միայն հայաստանյան լրատվամիջոցներին որոշակի զսպվածություն դրսևորել եւ չընկնել այդ մրցակցային վազքի մեջ, թե ով առաջինը կհաղորդի տեղեկությունը, այլ տեղեկությունները ստուգված հաղորդել ընթերցողին, որպեսզի կիրառվի գլխավոր բժշկական կարգախոսը չվնասել զոհված կամ վիրավոր մեր զինվորականներին, չվնասել մարդկանց հոգեկան վիճակը, չստեղծել խուճապ եւ նաեւ չլարել, առանց այդ էլ լարված իրավիճակը, որպեսզի պատերազմի այդ կոչերը այնքան բան չդառնան, որքան որ հաճախ դառնում են հենց նման իրավիճակներում։ Այս անգամ բարեբախտաբար իմ գնահատմամբ իրավիճակը բավարար էր, չնայած դեպքից մի քանի ժամ հետո շատերը շտապեցին օգտագործել այդ թվում նաև կեղծ տեսապատկերներ, լուսապատկերներ, տարածել հակառակորդի տեղեկատվական հնարքներով հագեցած ինֆորմացիան, բայց կարծում եմ, որ հետո նաև մեր փորձագետների եւ ինչ-որտեղ նաև մեր օպերատիվ միջամտության շնորհիվ վերադարձավ լուսաբանումը նորմալ իրավիճակի եւ կարողացանք ինչ-որտեղ զսպել թե վրեժխնդրության դրսևորումների կոչերը, թե նաև արկածախնդրության դրսևորումները։ Կարծում եմ, ընդհանուր առմամբ այս անգամ լուսաբանումը ի տարբերություն օգոստոսյան դեպքերի ավելի հավասարակշռված էր եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ գործընկերներին, որ սկսել են ուշադրություն դարձնել այդ հիմնարար
ազատություններից ամենակարևորին, մեր զինվորների, մեր զինվորականների ապրելու իրավունքին և նաև այն հանգամանքին, որպիսի մարդկանց մոտ խուճապ չառաջացնեն իրենց գրելով, որովհետև մենք յուրաքանչյուրս պետք է գիտակցենք, թե մեր յուրաքանչյուր բառը ինչ հետևանքներ կարող է ունենալ հասարակության համար։ Շնորհակալություն, պարոն Միրակյան, խնդրեմ ձեր դիտարկումները։ Շնորհակալություն։ Ընդհանուր առմամբ համաձայն եմ պարոն Ալավերդյանի հետ, օգոստոս դեպքերի հետ համատած հիմա հայկական տեղեկատվական դաշտում իրավիճակը բավականին դրական միտում նկատվեց, այսինքն ի սկզբանե օբյեկտիվ ինֆորմացիա տրվեց, խնդիրներ կային կապված նրա հետ, որ օրինակ հենց առաջին պահերին, երբ որ հայտնի դարձավ ուղղաթիռը խփելու մասին, արդեն ինֆորմացիա տարածվեց, որ զոհեր ունենք 3 ու զոհերի անունները նշվեցին, ըստ էության սկզբնական շրջանում հայտնել չէր զոհեր կար թե չէ, բայց արդեն այդ հարազատների անունը հարազատների վերաբերյալ հաշվի չառնելով լուսաբանվեց։ Ադրբեջանական կողմում, եթե ընդհանուր փորձեմ ներկայացնել, կարելի ասել, որ քանի որ երկար ժամանակ նրանք քարոշություն են, նրանց պետական քարոշություն տանում էր նրան, որ իրենց բանակը, չգիտեմ, ամենահզորն է, միշտ հաղթանակներ է տանում եւ այլն, ու այս օգոստոսյան դեպքերը մի ինչ-որ առումով հակասություն մտցրեց իրենց այդ քարոշության մեջ, չնայած իրենք ներքին դաշտում փորձում էին ամեն ինչ այլ կերպ ներկայացնել։ Այս ուղղաթիռի հարվածելը մեծ ուրախությամբ, կարելի ասել, ընդունեցին լրատվամիջոցները ու սկսեցին տարբեր երբ ներկայացնել, որտեղ ուրախություն գալիս է նրանից, որ մի կողմից արտարացվում է իրենց թեզը, որ իրենց բանակը ամենահզորն է, երկրորդն էլ այն, որ ըստ էության զորավարությունը հայկական կողմի աննախադեպ էր, մոտ հայկական զինված ուժերի, մոտ Հայաստանի Հանրապետության ու Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի մոտ 80% ներգրավված էր զորավարությանը, իսկ աշխարհում շատ եզակի բանակներ կան, նույնիսկ դեմ էլ կա թե չէ, որ կարող է իր ամբողջ բանակի 80% ներգրավել զորավարության ժամանակ, օրինակ Ռուսաստանի դեպքում եղել է 20% ամենամեծ թիվը, որ բանակի 20% ներգրավել է զորավարության, այդ խոսում է բանակի մոբիլության ու արդյունավետության մասին։ Հիմա այս իրավիճակում պետք էր ինչ-որ ինֆորմացիա, որ ադրբեջանցիները, ադրբեջանական կողմը, այդ հայկական բանակի ուժն ու հզորությունը ադրբեջանական կողմը իջիկ դարձներ, ու ըստ էության ուղղաթիռի հարվածելը լավ առիթ հանդիսացավ դրան, որից հետո անմիջապես իրենք էլ տպավորություն էր, թե իրենք էլ չեն կողմնորոշում ինչպես պետք է լուսաբաներ, ու ապատեղեկատությունը անդադ օր-օրի փոխվում էր, ապատեղեկատությունը օր-օրի տարբեր բաներ էր գնում, հիմա ըստ էության վերջի անդրադարձը, որ կար, հիմնականում եթե անդրադառնանք ադրբեջանական մամուլի ընդհանուր անդրադառնանք, մի բառով կարելի է բնորոշել, ապատեղեկատվություն։ Հիմա այս վերջինը զինվորի հարցազրույցներն էր, նույն այդ ուղղաթիռ հարվածող զինվորի հարցազրույցները, որ արդեն փոխվել է սցենարը, ըստ նրա հարցազրույցի հայկական ուղղաթիռները գրոհել են ու նույնիսկ հարվածել են ադրբեջանական դիրքերին, ադրբեջանական դիրքերից կրակել են տարբեր դրամաչափի զենքերով ուղղաթիռ նկատմամբ, վերջում իրենց զինվորը կարողացել է խփել ուղղաթիռը, ու այնտեղ մի քիչ հետաքրքիր դրվագներ կար, օրինակ ասում էր, որ երբ որ ես իմ զենքը պահեցի ուղղաթիռը նկատմամբ, ուղղաթիռը շրջվեց ու հետ գնաց, այսինքն դրվագներ, որ չի կարող ռազմական իրավիճակում այդպես լինել, բայց հա, իրենք նկարագրում են, որ նույնիսկ զենքը պահել է, ուղղաթիռը փախել է։ Հա, ապատեղեկության այդ վերջի երևի այս պայդրության վերջի փուլն էր այդ իմ նկարագրած իրավիճակը, բայց ընդհանուր առմամբ ինձ ավելի շատ հուզում է մեկ այլ հարց ադրբեջանական լուսաբանման մեջ, որը նաև անդրադարձավ այս իրադարձությունների հետ կապված, դա այն է, որ տպավորություն կա, որ ադրբեջանական լրատվամիջոցները ադրբեջանին պատրաստում են հայկական նոր ցեղասպանության, այսինքն արտարացնում են, ամեն երբ արտարացնում են հայերի կոտորածները, նույն լրատվամիջոցներից մեկի տարածված հոդված այն մասին, որ պետք է ոչնչացնել հայկական քաղաքները, այսինքն այսօր ուղղաթիռ ենք ոչնչացնում Վաղնել, կոչնչացնենք հայկական քաղաքները, կոչնչացնենք ցանկացած թռչող օբյեկտ, ըստ էության, հա, մասին անդրադառնալ քիչ ավելի ուշ, նաև մեր գործընկերոջ տեսակետը լսելուց հետո ադրբեջանական լրատվամիջոցներում ինչպես է ներկայացվել, բայց միջերկրպես ենք նաև պարոն Վրդանեսյանի գնահատականը հայկական լրատվամիջոցների արձագանքի մասին այս պահին ավելի շատ կխնդրեմ։
Համեցեք միկրոֆոնը։ Միացավ։ Ի հավելում արդեն հնչացա կարծիքների, կուզեմ մի բան ասել, որ այդ խառնաշփոթը, այդ տարբերությունը ինֆորմացիայի անընդհատ փոփոխվելը եւ այլն, դա նորմալ երևույթ է ցանկացած ճգնաժամային իրավիճակի համար, այսինքն այն, որ 10 րոպեի ընթացքում ինչ որ մի տեղեկություն 6 անգամ հերքվում է, փոփոխվում է, շուռ է տրվում գլխի վայր, պետք է հասկանանք, որ դա լրիվ նորմալ է եւ ըստ այդմ լրագրողի պարտականությունն է ցանկացած սենսացիոն լուր մի անգամից չդնել, այլ ասենք փորձել ստուգել։ Ինչ վերաբերում է պարոն Միրաքյանի նշած, հա, զոհերի խնդրին, զոհերի մասին հայտնելու խնդրին, սա հենց նույն դեպքն է, երբ հայտնվում է այդ փաստացի այդ մասին հայտնել էր հենց պաշտոնական աղբյուրը, այնուհետև նույն պաշտոնական աղբյուրը մի քանի ժամ անց ասել էր, որ չէ, դեռ պարզ չի, դե եթե պարզ չէր, կարելի էր սկզբից չասել, որ զոհեր ունենք։ Առաջինը կարծեմ հենց ռազմինֆոն էր գրել զոհերի մասին, ու ռազմինֆոին այդ մասին հայտնել էր, չէ, Դավիթ Բաբայանը չէր հայտնել, այդ մասին հայտնել էր ՊՆ-ն։ Այո։ Ու այդ խոսակցությունը կան, որում ես հատուկ լրացուցիչ հարց եմ տվել, արդյոք այս ինֆորմացիան վստահելի է, կարելի է արդեն տալ, ասել են այո, կարելի է տալ, ասենք երկու անգամ հարցրել եմ։ Դրանից հետո պարզվեց, որ ուղղաթիռը ընկել է Չեզոք գոտում, այսինքն պարզ չի, կենթանի են, կենթանի չեն։ Հետո փաստացի Դավիթ Բաբայանը ասեց, որ զոհվել են, հետո նորից եղավ, որ չէ, պարզ չի, մի խոսքով։ Անուններն էլ էլի հայտնվել են, փաստորեն պաշտոնական աղբյուրներից ա եղել անունների մասին ինֆորմացիան։ Այսինքն, որ այս իրավիճակում ինֆորմացիան արագ փոփոխվում է, երբեմն իրար հակասում է, դա նորմալ է, ուղղակի դա հասկանալով պետք է շատ ավելի զգուշ վերաբերվել այդ ինֆորմացիային։ Ոչ մեկ սխալ, ես լուրջ բաց թողում եմ համարում այն, որ որոշ հայտական լրատվամիջոցներ այդ քլիքամոլության, հա, դրդապատճառներից ելնելով փաստացի սկսեցին օրինակ ադրբեջանական տեսանյութեր տարածել, կամ նույնիսկ ոչ ադրբեջանական, օրինակ ինչ որ անկապ չեչենական YouTube-ում կանալ դրել էր Սիրիայից ուղաթիռի խոցման տեսանյութ, գրել էր, որ դա հայկական է, ընդ որում ես տակը մեկնաբանություն եմ, ես միանգամից գրեցի, որ սա այս ինչ պատահարն է, ահա օրիգինալ սկզբնաղբյուրի հղումը, միանգամից ջնջեցին իմ մեկնաբանությունը, այսինքն մարդիկ նպատակ ունեին հատուկ ինչ-որ աղմուկ ստեղծելու, ու ցավոք սրտի որոշ հայկական լրատվամիջոցներ այդ ենթարկվեցին, հա, այդ էլի տալիքի մեջ ընկան ու սկսեցին ինչ-որ տարածել տեսանյութեր։ Նույնիսկ այն տեսանյութը, որը այսօր համարվում է, կարծես թե, որ սա իրական տեսանյութ է, այսինքն հայկական կողմը չի ժխտում, ադրբեջանականն էլ պնդում է, որ հենց սա է միջադեպը, նույնիսկ այդ տեսանյութը հայկական լրատվամիջոցներում տարածելու իմաստ ես չեմ տեսնում։ Այն մարդով, որ մասնագիտական հետաքրքրություն ունի, հանգիստ դա կարող է գտնել, հա, ինչ-որ մասնագիտական հարթակներում դա կա, նաև ադրբեջանական կայքերում, իսկ հայկական լրատվամիջոցներով այդ պատկերը ինչպես են խփում հայկական ուղաթիռը տարածելը, ասենք դրա իմաստը որն է, ինչ-որ, չգիտեմ, այլասերված ինչ-որ հաճույքա, ինչա, չեմ հասկանում, էլի, հա, հասկացանք հետաքրքրություն է, բայց դա այդ նույնա, որ մարդը գնա ինչ-որ, չգիտեմ, թաղում նայի կամ մի խոսքով, էլի, եթե օգուտ դա չի տալիս, եթե դա մասնագիտական կարիք չկա այդ նյութը դիտելու, ես պատճառ չեմ տեսնում դա տարածելու, թեկուս ելնելով, ասենք, հարգանքից այն նույն ընտանիքների նկատմամբ, նույն ասենք, չասենք զոհերի, հա, բայց տուժածների։ Միգուցե պատճառը նաև նա էր, որպեսզի հստակ ֆիքսվի, որ մեր ուղաթիռները չեն գրոհել եւ եղել են գծից այն կողմ շփման։ Դա սովորաբար տրվում էր այսպիսի վերնագրով, ինչ որ բացառիկ տեսանյութ, սենսացիա, ինչ որ այսպիսի բանով, այսինքն հարց չկար ֆիքսելու, ֆիքսելու համար ընդհանրապես պետք է ասենք սքրինշոթ անել, այդ վիդեոն պահել սկավառակի վրա, նա կլինի ֆիքսել, էլի։
Լավ, համեցեք։ Եվս մեկ դրսևորման բացասական իմ կարծիքով հայտնել, դա այն է, որ քանի դեռ հայտնի չի օդաչուների ճակատագիրը, արդեն որոշ կայքեր նրանց ընտանիքների և ասենք նրա վերջին Facebook-յան գրառումը կամ եսիմինչ, որը ես եւս գնահատում եմ բացասաբար, կարծում եմ, որ դա եւս նպատակի հետապնդում միայն լրացուցիչ վիզիտներ կամ քլիքեր, ինչպես կարելի է ասել, ապահովել մինչև այն պահը, երբ որ բոլորը համոզված չեն, այսինքն երբ որ փաստացի չապացուցվի, որ այդ մարդիկ իսկապես զոհվել են, ես կարծում եմ նման անդրադարձ կատարելը թե նրանց ընտանիքների նկատմամբ, թե ընթերցողի նկատմամբ էթիկապես ճիշտ չէ։ Շնորհակալություն։ Նույնիսկ եթե պարզվի, որ զոհվել են, ու երբ պարզվի, որևէ կարիք չկա իրենց անձնական գրառումների մեջ մտնելու, դրանք հրապարակելու ու դա ընդհանրապես ինչ-որ թեմա սարքելու։ Շնորհակալություն, ես առաջարկում եմ այս պահին լսենք նաև մեր ադրբեջանցի գործընկերոջ ուրեմն գնահատականներն ու դիտարկումներն այն մասին, թե ինչպես այս միջադեպը ներկայացվեց ադրբեջանական լրատվական դաշտում։ Խնդրեմ, փառանձեմ։
Շնորհակալություն, հավանաբար ադրբեջանական կողմում այդքան էլ մեր գործընկերը համենայն դեպս տեղյակ չէ, որ ինչ մասշտաբով են նրանք ուրեմն ներկայացրել կեղծ տեսած ձայնագրությունները, մինչ Շահինի ասացների մեկնաբանությանը անցնելը, եթե ունեք այդպիսիք, մեր գործընկերներին տեղեկացնեմ, որ ադրբեջանական կողմի տեսակետի ուրեմն լավ որակով կարող եք հեռուստաընկերությունները կարող եք վերցնել քննարկումից հետո, մենք ձեզ այդ հնարավորությունը կտանք, եթե ցանկություն կա։ Խնդրեմ հիմա համեցեք, դուք արդեն անդրադառնում եք այն հարցին, որ ադրբեջանական լրատվամիջոցներում հստակ կոչեր էին արվում արդեն հայկական բնակավայրերի ոչնչացման, եթե չեմ սխալվում, Հաքին ազգայքում, որը Ռամիլ Սաֆարով կեղծանվամբ հոդվածագիրը այդպիսի կոչեր անում սմերչերով հայկական կողմը ռմբահարելու, ինչպիսին է ձեր գնահատականը և արդյոք հայկական կողմում նույնպես նման բռնության կոչերը դոմինանտ էին։ Դե Հաքին ազգը գլխավոր ոնց որ կենտրոնական հոդվածներ, որովհետև շատ ողջունելով ընդունվեց իրենց կողմից, ու ըստ էության նույն Սաֆարովի հերոսացման քաղաքական շարունակությունն է, երբ որ անպաշտպան մարդուն սպանողը հերոսացվում է, ըստ էության այս իրավիճակում էլ նույն կոչերն էր արվում անպաշտպան բնակչությանը ոչնչացնել, որը ոչ մի կերպ չի համընկնում որևէ միջազգային կամ մարդասիրական կամ հումանիտար արժեքային համակարգի հետ, բայց հետաքրքիրն այն է, որ դա շարունակվում է ու այն նույն փաստը, որը որ հիմա ուղղաթիռը կրակում են ու չեն թողում, որ տեսնեն այդ տուժածներին ինչ է կատարում նրանց հետ կամ հենց առաջի օրը չեն թույլատրում, ըստ էության դա նույնպես էլի բոլոր միջազգային օրենքների նույն խախտումն է, ցույց տալիս, որ նրանք չունեն որևէ, այսինքն զղջման որևէ հույս չկա։ Իսկ ավելի ադրբեջանական կողմը հայտարարում է, որ հայկական կողմից են կրակի տակ պահում այդ հատվածը, նաև սրան ոնց են հակազդում։ Դե ըստ էության բան հակազդելու գլխավոր առաջին պայմանն էն է, որ ուղղակի ուղղաթիռներին ստուգելը ցույց տա, որ նրանք զինված չեն եղել հայկական կողմի հիմնական կամ եղել են հայկական կողմի հիմնական պնդում այն է, որ ուղղաթիռների վրա ուղղաթիռներին զենք չի եղել, զենք չի եղել, հա, հայկական, դե այդ արդեն աբսուրդ է, եթե կրակի տակ պահեն, հնարավոր է դիրքերը պահեն ի պատասխան ադրբեջանական կրակին հայկական դիրքերին, եթե ադրբեջանցիները կրակում են հայկական դիրքերին, հնարավոր է պատասխան լինել, բայց եթե ադրբեջանցիները կրակում են ուղղաթիռության, պատասխան իմաստը որն է, որ հայերը սկսեն, այդ հարցն է, ու եթե ինչ-որ գործողություն մշակվեր, որի արդյունքում ուզենան մոտենան ուղաթիռին, հնարավոր է ճնշում ադրբեջանական դիրքերը, բայց դրա մասին խոսք չկա այս պայդրությամբ, ու ըստ էության այդ կարևոր փաստը մենք ֆիքսենք, որ ադրբեջանական քարոշչական տեղեկատվական դաշտը ադրբեջանական հասարակությանը պատրաստում է խաղաղ բնակչությանը ոչնչացնելու վաղը միսօրը, այսինքն նրանք չեն պատրաստում պատերազմի զինվորի դեմ պատերազմ դաշնում, ըստ էության պատրաստում են խաղաղ բնակչության քաղաքներ ոչնչացման, որի դրսևորումներից ամնա երևացող Սաֆարովի հերոսացումը երկրորդը նմանատիպ իրադարձությունների լուսաբանում են ֆոնով, ինչ որ տեսանք մեր ադրբեջանց իր մեկնաբանությունները չնշեց այդ մասին, այսինքն տեղեկատվական դաշտի մի մասին ուղղակի անդրադարձավ, բայց ընդհանուր այդ իրավիճակ ունենք։ Շնորհակալություն, և կուզենայի, որ նաև ներկայացնեիք հայկական կողմից ինչպիսին էր պատկերը, արդյոք այստեղ ևս ավելին էին բռնության կոչերը, քան պետք էին, թե… Ես ինչն ասած, մինչև հայկական կողմին մինչ հայկական կողմին անդրադառնալը, կցանկանամ նաև մի քանի բառ հավելել, հա, ադրբեջանական արձագանքների մասին։ Լրատվամիջոցները մի կողմ դրած, բացի այդ, սոցցանցերում բուրըն ցնցություններ ավելին, օրինակ, վերցնում էին ինչ-որ էլի սիրիական պատերազմից պատկերներ, ասինքն ինչ-որ վառված մարմին, հա, ու դա ներկայացնում էին որպես հայ օթաչուի վառված մարմին, ասենք կինա, այդ դեմոտիվատոր են արդեն սարքել, ինչ-որ մի կին վերցնում է, դա իր մոտ դնում է Facebook-ում, վրան է գրած օխայ, սենց մի 60 հատ ատառով, մի խոսքով արձագանքը շատ բուրն էր ու հա ցնցություն էր ադրբեջանական կողմի այս քարոշչական բոլոր գործողությունների մեջ։ Ես
կուզեմ առանձնացնել մի քանի պահ, հա։ Նախ հենց իրանք ընդունեցին այդ հարցազրույցը, որը նշեց Վահրամը, իրենք ընդունեցին, որ հրամանը հայկական ուղղաթիռ խոցելու եղել է մի քանի օր առաջ միջադեպից։ Այսինքն նախորոք է պատրաստված եղել նույն այդ ադրբեջանցի, հա, այդ սերժանտի Facebook-յան էջում, դեռ եթե չեմ սխալվում հոկտեմբերին նկար կա, որ ամբողջ դիրքով նկարվում են այդ իգլայի արկղի մոտ։ Այսինքն այնպիսի տպավորություն է իմ մոտ, որ սա նախապատրաստվում էր բավականին երկար ժամանակ։ Իմ կարծիքով, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է ու հնարավոր է սխալվում եմ, բայց իմ կարծիքով ադրբեջանական կողմի համար անընդունելի էր օգոստոսից հետո այդ հարաբերական, հա, սենց ինչ-որ չեզոք վիճակը, որը հաստատվել էր Սոչիում հանդիպումից հետո նախագահների, և ուղղակի պատրվակ էին փնտրում, որպիսի բալանսը խախտեն ու նորից գնան էսկալացիայի։ Փաստորեն ուղղաթիռները խոցելը դա էսկալացիայի փորձ է։ Ինչի ադրբեջանական կողմի այն հայտարարությունը, որ հարցակում է եղել կամ ուղղաթիռները սկզբից ասում էին փորձում էին հարցակվել, հետո այդ հարցազրույցում, հա, ինչ-որ ասում է հարցակվում էին, իրականում որևէ ապացույց չկա, որ հարցակում կար, որովհետև նույն թեկուս հենց ադրբեջանցիների տարածած տեսահոլովակում ի սկզբանե երևում է, որ ուղղաթիռները թռնում են շփման գծի երկայնքով, այսինքն չեն գնում դեպի ադրբեջանական դիրքեր։ Ադրբեջանցիները բավականին հանգիստ, այնտեղ մարտական տրամադրություն չի, ավելի շատ ինչ-որ աշխուժություն է ոգևորված, հա, ինչպես հենց Շահինն էլ նշեց, ոգևորված իրար ինչ-որ ոգեշնչում են, հա, այդ վուր քամանդիր, վուրը մեմա դարել իրենց մոտ այդ արտահայտությունը, ու փաստացի երևում է, որ ուղակի ուղաթիռներ են թռնում, իրանք տենց մեծ ուրախությամբ նշան են բռնում ու խոցում են ուղաթիռ, այլ հարց է, որ երևի հայկական կողմից անզգուշություն էր նման այդ աստիճան, հա, իրենց մոտենալը, թե նամանավանդ երբ որ ասում անզեն, բայց ցանկացած դեպքում հստակ է, որ էսկալացիայի գնացել է ադրբեջանական կողմը, ու ինչպես պարոն Միրաքյանը նշեց, ես էլ լրիվ համաձայն եմ, որ Ադրբեջանում, բայց համաձայն չեմ, որ դա նոր է արվում, դա վաղուց է արվում, Ադրբեջանում հստակ գնում է քարոշչություն հայերի ապամարտկայնացման, այսինքն դեհումանիզացիա, որը ցեղասպան տեխնոլոգիաներից մեկն է, այսինքն հակառակորդին սկզբից ներկայացնում են, որ նա մարդ չի, որպեսզի ավելի հեշտ լինի արդարացնել իր օրինակ խաղ բնակչության դեմ ցանկացած գործողություն, հանցագործություն։ Դա այն է, ինչ այսօր արվում է Ադրբեջանում, ու հայկական կողմի համար պետք է պարտադիր պահանջ լինի մինչև ցանկացած բանակցություն այն, որ հայկական կողմը, ադրբեջանական կողմում պետք է անցկացվի ապա նացիֆիկացիա։ Այսպիսի բան արվել է Գերմանիայում, այսինքն այդ մարդկանց հետ պետք է աշխատեն կրթական իրենց համակարգի հետ, լրատվական համակարգի հետ, իրենց հետ պետք է աշխատեն, որպիսի այդ հայատեացությունը, որը 20 տարի է սրսկվել է պետական մակարդակով, որպիսի դա չեզոքացվի։ Շնորհակալություն, առայժմ հակառակ միտումն է, եթե թույլ կտաք մենք լսենք նաև մեր ադրբեջանցի գործընկերոջ տեսակետը այն հարցի հետ կապված, որ դուք նշեցիք, որ ինչպես է գնահատում այն, որ բռնության կոչեր են հնչել ադրբեջանական լրատվամիջոցները, մենք ունենք նաև այս հարցի պատասխանը և դրանից հետո արդեն կլսենք ձեր մեկնաբանությունը։ Խնդրեմ 5-րդ հարցի։ Почему он так резко изменился, это, можно сказать, сравнивать.
Այսինքն ըստ մեր գործընկերոջ այնտեղ էլ միանշանակ չի արձագանքը, խնդրեմ պան Ալվերդյան։ Գուցե Հակինազը իսկապես, ինչպես նշում է Ռզաևը, Ադրբեջանի ներսում այդպես են կալվում, չնայած ես հակառակ տեղեկությունները ունեմ, բայց ինձ ավելի մտահոգում է այն, որ մենք մոնիտորի ենք ենթարկում ադրբեջանական էլեկտրոնային ԶԼՄ-ները, որքանով որ հնարավոր է, և ես ցավոք սրտի չեմ հանդիպել ոչ ադրբեջանական մամուլում, ոչ ադրբեջանական կայքերում հակառակ կարծիքը, այսինքն չեմ հանդիպել որևէ լրագրողի հոդված, որը քննադատեր ադրբեջանական պաշտոնական դիրքորոշումը, որը որոշ չափով կսաստեր ռազմատենչ հայտարարությունները, և որը կոչ կհղեր չհերոսացնել այն զինվորին, որը այդ գործողությունը կատարել է և վայր է գցել հայկական ուղաթիռը։ Ցավոք սրտի սա արդեն ավանդույթ է դառնում ադրբեջանական կողմից, ես պետք է ասեմ, որ օրինակ հայկական կողմը այդ առումով շատ ավելի մեծ պլյուրալիզմ է ապահովում, բազմակարծություն, որովհետև միշտ էլ հնչում են տարբեր կարծիքներ, և այս անգամ էլ որոշ լրատվամիջոցներ հանդես եկան հայտարարությամբ, որ հայկական ուղաթիռն էր մեղավոր, պետք չէր գնալ այդքան մոտենալ դիրքերին, և այլն և այլն, ես սրան հանգիստ եմ վերաբերվում, ցանկացած հասարակության մեջ այդ բազմակարծությունը պետք է լինի, բայց ադրբեջանական կողմում վերջերս բազմակարծության դրսևորումներ չեմ տեսնում ընդհանրապես, և նույնիսկ ընդդիմադիր կամ այսպես կոչված ընդդիմադիր ադրբեջանական ԶԼՄ-ները այսօր իրենց Հայաստանի հետ հարաբերությունների առումով լուսաբանելիս որևէ բանով չեն տարբերվում պաշտոնականից, պետականից կամ պետության կողմ կամ իշխանությունների կողմից ֆինանսավորվող։ Սա բավականին ցավալի երևույթ է, ինչը եւս մեկ անգամ նշանակում է, ինչպես նշեցին գործընկերներս, եւս մեկ անգամ նշանակում է, որ Ադրբեջանի իշխանությունները չեն պատրաստում իրենց հասարակությանը խաղաղությանը, այլ պատրաստում են հասարակությանը պատերազմին, և դա լիովին հակասում է այն ամբողջ խաղաղ գործընթացին և ԵԱԿ Մինսկի խմբի կոչերին բազմիցս, որոնք հնչել են, որ անհրաժեշտ է, որպեսզի իշխանությունները պատրաստեն իրենց հասարակություններին փոխզիջումներին և պատրաստեն ապագա խաղաղությանը, և նորից և նորից համոզվում ենք, որ Ադրբեջանում այդ հայատյաց քաղաքականությունը թևակոխում է նոր փուլ, և այսօր արդեն այն ամենը, ինչ որ որևէ կերպ կապված է հայերի հետ կամ հայկական մշակույթի, հայկական արվեստի, երաժշտության որևէ բան, որը կապված է հայ բառի հետ, դա պետք է ոչնչացվի, պետք է վարկաբեկվի, և այլն և այլն։ Սա իսկապես ցավալի երևույթ է։ Եվ մի բան էլ ուզում եմ ձեր հարցին անմիջապես պատասխանել հայկական կողմի վերաբերյալ, հատկապես սոցցանցերում։ Ֆեյսբուքյան գեներալները, ռուսերեն ասած շաշկմի նագլը, արդեն իրենց գրառումներում հասել են Բաքու և գրավել են նախագահական այնտեղ պալատները, բայց համոզված եմ, որ այդ նույն ֆեյսբուքյան գեներալները, երբ որ սկսեն իրական ռազմական գործողություններ, առաջինը Տոմսկը գնեն և Հայաստանից կճողոպրեն։ Այն մարդիկ, ովքեր նման կոչեր են անում, այն մարդիկ, ովքեր ասում են, որ օր առաջ պետք է պատերազմ հայտարարել Ադրբեջանին, պարզապես չեն գիտակցում, որ դրա արդյունքում քանի մենք զոհ ենք ունենալու, քանի մայր է կորցնելու իր զավակին, քանի ընտանիք կորցնելու է իր կերակրողին։ Պարզապես բոլորիս համար է ցավալի իրադարձություն է, պարզապես նորից եմ կոչանում, և շատ ուրախ եմ, որ պաշտպանության նախարարությունը այդ կոչերին հանգիստ է վերաբերում և չի արձագանքում, բայց կոչեմ անում մի քիչ ավելի սառնասիրտ վերաբերվել իրավիճակին և գիտակցել, որ պատերազմը այս պահին հատկապես մեզ
անհրաժեշտ չի։ Ես համոզված եմ, որ այս գործողությունը անպատասխան չի մնալու, բայց դեմ եմ, որպեսզի մենք ինչ-որ շտապ, ինչ-որ քայլեր գործարկենք։ Կարծում եմ, առիթ կլինի և անպայման լինելու է, բայց մի քիչ էլ պետք է սառնասրտություն ցուցաբերել։ Շնորհակալություն, և այսպիսի մի հարց, արդեն մենք գիտենք, որ այսօր արդեն 8-րդ օրն է, փաստորեն ադրբեջանական կողմը թույլ չի տալիս մոտենալ մեր զոհված ուրեմն սպաների դիակները տեղափոխելու նպատակով, մերժելով այդ հարցում նաև ԵԱՀԿ-ին և Կարմիր Խաչից, առայժմ արձագանք չկա։ Ինչ եք կարծում, ահա այս հարցը հայկական քարոշչությունը կարողանում է անհրաժեշտ մակարդակով մատուցել և ներկայացնել, այս դեպքում արդեն միջազգային հանրությանը, սա ևս քարոշչության մի մասն է և կարևոր մասն է։ Չեք կարծում, որ որոշակի պասիվություն կա այդ առումով լրատվական դաշտում։ Միացավ, ըստիս սա նախ և առաջ ոչ թե քարոշչության հարց է, այլ հենց քաղաքականության, արտաքին քաղաքականության հարց է։ Սա դիվանագիտության հարց է, որ պետք է հայկական կողմի ուղերձը, հայկական կողմի դիրքորոշումը հստակ ձևով հասցվի նույն, ասենք, միջնորդներին։ Ավելին ասեմ, որ նույն Մինսկի խմբի համանախագահները, ԵԱՀԿ ներկայացուցիչները համոզված եմ շատ լավ տեղյակ են Ադրբեջանը իրականում ինչ դիրքորոշում ունի։ Վերջի այս միջադեպը դա դիտարկումներ շփման գծում, երբ փաստացի Կասպշիկը ցանկություն էր հայտնել գնալ ուղաթիռի խոցման վայր, սակայն ադրբեջանական կողմից երաշխիքներ անվտանգության չէին տվել, ինչը նորմալ լեզվով ասած նշանակում է, որ արգելել էին գնալ, հա։ Ու թեպետ ադրբեջանական կողմը սա էլի փորձեց ներկայացնել, թե հայերը մի բան են ասել, իրանք հերքում են եւ այլն, բայց իրականությունը սա է, որը հենց ադրբեջանական կողմն էլ ընդունում է, որ իրանք երաշխիքներ չեն տվել, ու անձամբ դեսպանը, ներկայացուցիչը հարցազրույցում նույնը կրկնեց, որ փորձել է կապվել, այնտեղից ասել են, որ այդ հատվածում հրաձգություն է և իրեն երաշխիքներ չեն տալիս անվտանգության։ Այսպիսով հասցնելու հարցը ինձ թվում է համապատասխան ացիաններում շատ լավ տեղյակ են ինչ է կատարվում, այլ հարց է, որ լրատվամիջոցների մասնակցության չափը նաև այդ գործին, լրատվամիջոցների, ու այս հարցում բան չեմ կարող ասել, ճիշտ ասած չեմ հետևել ում հաղորդումը ոնց է տեղ ասել, բայց գոնե դիվանագիտական քաղաքագիտական քաղաքական դաշտում համոզված եմ քաջատեղյակ եմ, այլ հարց է, որ շատ զգուշ վերաբերմունք կա Ադրբեջանի հանդեպ, քանի որ բոլոր եվրոպական ուժերը, ընդհանրապես, հա, միջազգային հանրության գրեթե բոլոր ներկայացուցիչները ունեն շահեր Ադրբեջանում, և ոչ ոք չի պատրաստում հանուն արդարության կամ հանուն ճշմարտության այդ ինչ-որ իր շահերը, որ տուժի։ Կան մեր գործընկերներից հարցեր բանախոսներին։ Ես առաջարկում եմ լսենք նաև մեր ադրբեջանցի գործընկերոջ ուրեմն վերջնական գնահատականները և կանխատեսումներն ու մաղթանքներն այդ ուրեմն դեպքի հետ կապված և հետագա զարգացումների, և դրանից հետո արդեն կխնդրեմ ձեզ ամփոփիչ խոսքով иногда. Они такие же, как мы, и мы такие же, как они. Поэтому есть очень много общих точек. Мы любим одну и ту же музыку. Мы слушаем, допустим, едим одну и ту же долму. Мы болеем за одни и те же футбольные команды. Не очень верьте пропаганде. Вот что я хотел сказать. Что околчунка хантрем на дерампу пичхоском? Ես կուզենայի պարզապես ասեի, որ իհարկե լավ է, որ Ադրբեջանում նման լրագրող կա, բայց պետք է ցավով արձանագրեմ, վաղուց եմ զբաղվում այս թեմայով, որ նման մարդիկ գնալով ավելի քիչ են դառնում, մարդիկ, ովքեր կոչ են անում խաղաղության, այլ ոչ թե պատերազմի,
Եվ նույն Ֆաթուլլայևի օրինակը, որի մասին հենց ինքն էլ խոսեց, կարծում եմ շատ վառ դրա ապացույց է։ Մենք պետք է պարզապես արձանագրենք, որ իրավիճակը գնալով ավելի է լարվում և մենք լրագրողներս պետք է պատրաստ լինենք ադեկվատ լուսաբանմանը և համապատասխան էթիկական միջավայրի ձևավորմանը։ Եվ ես այս առումով ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Կարենին Վրթանեսյան և Վարամին Միրաքյան, որ իրենք իրենց հիմնարկներում համապատասխան ուսուցումներ են անցկացնում, վերապատրաստումներ են անցկացնում հայ լրագրողների համար, բացատրելով ռազմական իրավիճակներում լրագրողների աշխատանքի նրբությունները, յուրահատկությունները և հատկապես էթիկական կողմը։ Սա կարծում եմ շատ կարևոր է և աստված չտա իհարկե, բայց գուցե առաջիկա տարիներին շատ ավելի կարևոր կարող է դառնալ։ Կարծում եմ ճիշտ էր, որ այն մեկնաբանությունը, որ Ադրբեջանում ոչ բոլորն են արյունարբու, բայց թե հարցենը մենք գնացեք ասեք դրա մասին զոհված զինվորների ծնողներին, գնացեք դրա մասին ասեք զոհված օդաչուների ծնողներին ու հարազատներին, այսինքն հա գուցե Ադրբեջանում ինչ-որ տոկոսնել արյունարբու չի, բայց դրանով իրավիճակը չի փոխվում, սահմանում կրակոցներ կան, սահմանում մեր զինվորները սպանվում են ու գումարած դրան իրենց մոտ հերոսացվում են նաև հենց այդ սպանողները ու խաղ ժամանակ սպանողները ու հերոսացվում են ոչ միայն պետական համակարգի կողմից, այսինքն եթե հերոսացվեն զուտ պետական համակարգի կողմից, հա կասենք Ադրբեջանում իշխանությունները վատն են, հասարակությունը մեր նման է, իրենք ուրիշ են, բայց ըստ էության նույն ներկայացված ցանցերը տալիս են մեզ այդ հնարավորությունը տեսնելու և հասկանալու, որ իրենք հերոսացվում են հասարակության կողմից, համենայն դեպս հասարակության գերազանց մեծամասնության կողմից, այնպես որ հա կան ոչ արյունարբու մարդիկ այնտեղ, այդ թվում նաև 1915 թվականին Թուրքիայում էլ կային ոչ արյունարբու թուրքեր, բայց դրանից պատկերն առանձնապես չփոխվեց մեր մոտ։ Այսքան է երևի։ Շնորհակալություն, խնդրեմ ձեր մեկ։ Շահինի եզրափակիչ ուղերձը տեղով ինքը էլի քարոշչություն էր, եկեք ընդունենք, որովհետև, հա, ասենք, չգիտեմ, խորթային ու նացիստական Գերմանիայի զինվորներն էլ էին նույն հացը ուտում առանձնապես տարբերություն, ֆիզիոլոգիա էլի, մարդը պետք է սնվի ու մարդիկ հաց են ուտում, մարդկությունը արդեն մի 3-4000 տարի։ Սա մի կողմ դնելով հասկանում ենք, հա, որ ինչ-որ լավ մարդկանց լինելը, ինչպես նշեց Վահրամն, լավ մարդկանց լինելը դեռ ոչ մի բան չի փոխում, որովհետև կա ընդհանուր տրամադրվածություն և այդ ընդհանուր տրամադրվածության փոխելու համար շատ ուրիշ մակարդակով պետք է աշխատանք տարվի։ Ես ճիշտն ասած այդ քարոշչական ոլորտից մի քիչ շեղվելով ուզում եմ շեշտել, որ այս միջադեպը դեռ չի ավարտվել, այսինքն իրադարձությունները դեռ զարգանում են ու ես մտավախություն ունեմ, որ ադրբեջանական կողմը փորձի շարունակել էսկալացիան լարվածության, հա, կոնֆլիկտի, ու մեր լրագրողների համար առավել կարևոր է ստիս, որպիսի հնարավորինս սառը լուսաբանվի, ինչ կատարվում է, հա, հասկանում ենք սենսացիա է, հասկանում ենք ցանկություն կա առավել շատ ընթերցողներ գրավելու, բայց պետք է զգուշ լինել ու չգիտեմ, ինչ-որ 1000 կամ 2000 լրացուցիչ ընթերցող բերելու համար բացարձակապես չարժի ենթարկվել ինչ-որ սադրանքների կամ ընդհակառակը հրահրել ինչ-որ բան, առանց այն էլ բավականին լուրջ է ամեն ինչ ու ամենախնդիրը, պարտքը դա հնարավորինս չեզոք օբյեկտիվ ձևով լուսաբանելն է իրական իրավիճակը։ Շնորհակալություն և լրագրողներից հարց կա, խնդրեմ համեցեք։
ոլորտել նշեցիք, որ խաղաղության կոչանալը շատ կարևոր է, բայց նաև միևնույն ժամանակ ասացիք, որ այն կողմից անընդհատ ավելի գնալով ճանաչում են մարդիկ, ովքեր այն կողմում խաղաղություն են խարեզում, այսինքն ստացվում է այս դեպքում մի փոքր հակասություն չի լինում այն կողմում ագրեսիվ տրամադրված ժողովուրդ ամբող, իսկ մի կողմում խաղաղություն գտնող մարդիկ, այդ դեպքում ինչ եթե հնարավոր իշխոր գործողություն ինչ կարելի ապին կանել։ Անի ջան, ես չասացի, որ մենք պետք է ամբողջ օրը խաղաղության կոչ անենք, ես ասացի, որ պատերազմական ռետորաբանությունը կարող է բերել արկածախնդրության, դրա համար ասացի, որ հատկապես լրագրողները իրենց հատվածներում մի քիչ ավելի սառնասիրտ պետք է լինեն, ավելի գնահատողական բաները մի քիչ գնահատողականների մեջ ավելի զուսպ պետք է լինեն, ու իրենք չպետք է գտնվեն այդ ռազմական ռետորաբանության ավանգարդում, հատկապես երբ որ գոյություն ունեն դրա համար համապատասխան մասնագետներ, փորձագետներ, ումից կարելի է ճշտել ինֆորմացիան և այն համակողմանիորեն ներկայացնել հասարակության։ Էլի հարց կա, խնդրեմ համեցեք և խնդրում եմ նշեք, ում է կոնկրետ ուղում հարցը։ Կենտրոն հերթատեսություն, շնորհակալություն։ Երեք բանախոսներին էլ կուղեմ հարցը, ով ըստ ցանկության կարող են պատասխանել, որտեղ իրենց ոլորտից են։ Նշեցիք, որ ամեն դեպքում մեր կողմից պատասխան կլինի պատժիչ գործողության տեսքով կամ չգիտեմ ինչպես, Ադրբեջանում էլ որոշ լրատվամիջոցներ անթաքույց կամ թաքնված ձևով արդեն խուճապային տրամադրություններ սկսել են, որ սպասում են ինչ-որ բանի հայկական կողմից։ Ձեր կարծիքով մեր կողմից որպես ռազմավարական պատասխան ինչ կարող է լինել մոտավորապես, և քարոշչությունը, հայկական քարոշչությունը ինչպես պետք է դա ներկայացնի, որպեսզի և հայ հանրության մեջ լինի այսպես ասած բավարարվածության զգացողություն և չլինի պատերազմի հրահրում։ Շնորհակալություն, ով է պատասխանում։ Այսպես ասեմ, դա աշխարհում տարածված հա բանաձև է խաղաղության, դա ուզում ես խաղաղություն պատրաստվի պատերազմի, այսինքն դու պետք է լինես բավական ուժեղ, որպիսի պոտենցիալ հակառակորդդ չփորձի ինչ-որ արկածախնդրության գնալ, չփորձի իր ատամների սրությունը քո վրա չափել։ Մեր դեպքում սա կրկնակի կարծես թե արդյունավետ բանաձև է, որովհետև ինչպես տեսնում ենք, ադրբեջանական կողմին զսպող միակ ռեալ լծակը դա այն է, որ հայկական բանակ կա ու հայկական բանակը պատրաստ է պատասխան տալ։ Ես չէի ուզի ճիշտ ասած ընկնել սպեկուլյացիաների գիրկը ու ենթադրել, թե այս կարելի անել կամ այս չի կարելի անել։ Ցավոք սրտի համարժեք պատասխանի անհրաժեշտությունը, դա ոնց որ եթե ուզում ենք խաղաղություն լինի, եթե ուզում ենք պատերազմ չլինի, ուրեմն համարժեք պատասխան պիտի լինի, հա, անկախ թե ինչ ձևով կլինի, դա արդեն մասնագիտական հարց է, մեզ պետք չի ուղել, ինձ թվում է սա այն դեպքն է, երբ արժի զինվել համբերությամբ։ Ինչ վերաբերում է լուսաբանմանը, նորից ասեմ, որ ընդհանրապես պետք է լուսաբանել այն ինչ կա, առանց շտապելու, ստուգելով, վերստուգելով, տալով օբյեկտիվ ինֆորմացիա։ Այս կոնֆլիկտում հայկական կողմը կարծես թե խնդիր չունի ինչ-որ բաներ թաքցնելու, ընդհանրապես պետք է առավելագույն օբյեկտիվ, առավելագույն հստակ ձևով լուսաբանել, տալ մարդկանց ստուգված տեղեկություններ։ Շնորհակալություն, ավելացնելու համեցեք։ Ըստեյության մենք պետք է հասկանանք, որ պատժիչ գործողությունները նման իրավիճակներում դա խաղաղության հասնելու ամենարդյունավետ ճանապարհներն ինչը որ բազմից ցուցադրվել է, բազմից օրինակով մենք տեսել ենք, բացի դրանից պատժիչ գործողությունները կարևոր են ինչպես մեր, այնպես էլ ադրբեջանական կողմի համար, ադրբեջանական կողմի տեսանկյունից այն կարևորությունը առնում է, որ դրանից հետո նրանք զգաստանում են որոշակի ժամանակահատված, իսկ հայկական կողմից կարևորն է այն, որ Հայաստանի Հանրապետությունում ապրելու համար, երբ որ ռազմական իրավիճակում է երկիրը, մարդիկ պետք է ապահովության զգացում ունենան, երբ որ հասարակ
հանրապետությունում լայն արձագանք է գտնում նման տիպ լայն արձագանք նված ռազմական գործողությունները հայկական կողմից պատասխանը չեն առաջանում կամ պատժիչ գործողությունը չեն առաջանում հասարակությունում կարա անվստահության մթնոլորտ մեծանա բանակրի ու անվտանգության նկատմամբ ինչը բազմաթիվ իր հետ կարող է բերել բազմաթիվ խնդիրներ այսինքն երկու տեսանկյունից կարևոր եւ արտաքին խաղաղության ապահովման տեսանկյունից եւ հասարակության ներսում հոգեբանական համապատասխան մթնոլորտն ապահովելու հարցում Շնորհակալություն Ուզում եմ ասել, որ հրադադարի 20 տարիներից հետո Ադրբեջանը իր այս գործողությունով բացեց Պանդորայի արկղը։ Իսկ թե այնտեղից ինչ հրեշներ դուրս կգան դրանից հետո, Աստված կամ Սատանագիտի։ Լավ, շնորհակալություն, այսքանով եթե հարցեր չկան եւ եթե ավելացնելու չկա, շնորհակալություն այսօրվա մեր քննարկմանը մասնակցելու համար, հիշեցնեմ, որ այսօր մեդիակենտրոնում հյուրընկալել էինք ԵՊՀ ռազմավարական հետազոտությունների կենտրոնի գիտաշխատող Վահրամ Միրակյանին, մեդիամարքս գործակալության գլխավոր խմբագիր Դավիթ Ալավերդյանին, ռազմինֆոկայքի համակարգող քարոջության ոլորտի հետազոտող Կարեն Վրթանեսյանին։ Քննարկումը վարեց Արևիկ Սահակյանը, շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։